ժամանակ թերթը գրում է։ Հայրենիք կուսակցությանը մոտ կանգնած աղբյուրները նշում են, որ իրենք չեն կարող Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համատեղ հանրահավաք կազմակերպել, քանի որ չեն պատկերացնում, թե ինչ օրակարգ է ունենալու այդ հանրահավաքը։ Որքան մենք ենք հասկանում, այդ հանրահավաքը կազմակերպելու է ԲՀԿ-ի գույության փաստը հավաստելու համար, եթե այդպիսի խնդիր կա, թող կազմակերպեն, մենք նման օրակարգ չունենք, նշել է թերթի աղբյուրը։ Հրապարակ թերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը որքան էլ զզվում է որոշ նախկիններից, բայց նաև գժվում է ոմանց համար։ Մի կողմից իրավապահների միջոցով թուրն առել ընկել է ՀՀԿ-ական մի շարք գործարարների հետևից, երեք էլ մեղադրանք առաջադրվեց Մհեր Սեթրակյանին թաղապետի պաշտոնում չարաշահումների համար, մյուս կողմից հերթական արտոնությունն է կազմակերպում Սամվել Ալեքսանյանի համար։ Կառավարությունը խորհրդարան է ներկայացրել կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերերի կողմից ներմուծվող ակցիզային հարկով հարկման ոչ ենթակային ապրանքների ցանկը հաստատելու մասին, որոնց ներմուծումն ազատված է ավելացված արժեքի հարկից օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ, որով առաջարկում է սահմանված ցանկը համալրել տեքստիլ արդյունաբերության մեջ օգտագործվող նյութերով և ապրանքներով, ինչպիսիք են օրինակ սինթետիկ թելերը, մանվածքները, կարի թելերը, գործվածքները և այլն։ Կառավարության թերթի աղբյուրների փոխանցմամբ օրեսդրական այս փոփոխությունն արվում է իշխանության սրտի գործարար Սամվել Ալեքսանյանի համար, որպիսի նրա տեքստիլի բիզնեսի հումքն ավելացված արժեքի հարկով չարկվի։ Իհարկե չարկվող ապրանքների շարքում տեղ են գտել նաև միջատներ գիտահետազոտական նպատակներով, ինչպես նաև հնդկահավի կամ սագի բեղմնավորումը որված ձվեր, սակայն մեզ վստահեցնում են, որ օրենքը կարվում է հատուկ լվիկի հակով։ Ժողովուրդ հերթը գրում է. 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի ժամանակ զոհված անձանց ծնողները նախորդին զայրացած ասուլիս էին հրավիրել եւ հայտարարել, որ այլևս չեն մասնակցելու այդ գործով դատական նիստերի։ Իհարկե վաղուց սպասելի էր, որ մի օր զոհվածների ծնողների եւ հարազատների նյարդերը կարող էին տեղի տալ, որովհետեւ ի սկզբանե պարզ էր, որ մարտի 1-ի դեպքերի սպանությունների բացահայտման անվան տակ իրականացվող նախաքնությունը գնում էր սխալ առաջադրված մեղադրանքի ճանապարհով։ Բոլորի համար էլ հասկանալի է, որ Ռոբերտ Քոչարյանին եւ մյուս պաշտպաններին սահմանադրական կարգի տապալման համար մեղադրելու ՀԿՑ-ի եւ դատախազության որոշումն ի սկզբանե դատապարտված էր ձախողման։ Եվ մարտի 1-ի զոհերի հարազատները, ծնողները այդպես էլ դատարանում չէին կարողանալու բացահայտել իրենց որդիներին սպանողներին։ Չնայած Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի օգոստոսի 17-ին եւ դրանից հետո եւս մի քանի անգամ հայտարարեց. «Մենք կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործը ստեյության ամբողջ ծավալով բացահայտված է. Ոչ բոլոր հանգամանքներն են բացահայտված մինչև վերջ, նաեւ այն պատճառով, որ քնչական խմբի ղեկավարն ապացույցները կեղծել է տեղում կրակած փամփուշները փոխարինվել են հաջորդ օրը այլ տեղում կրակված փամփուշներով։ Քնչական խմբի ղեկավարը հիմա փախուստի է դիմել եւ թաքնվում է արդարադատությունից»։ Ժողովուրդ օրաթերն արդեն միառիթով հրապարակել էր, որ վարչապետին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն ու հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը մեղմասած խափել են։ Ինչու ենք այդպես պնդում, այդ պաշտոնյաներն իրենց իրավական անկարողությունը փորձում են բարդել հետախուզման մեջ գտնվողների վրա։ Հիշեցնենք, որ մարտի 1-ի քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանը եւ նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը հայտարարել են, որ պատրաստ են վերադառնալ, պատասխանել նախաքնության բոլոր հարցերին առաջ քաշելով մեկ նախապայման, սակայն նրանց նախապայմանը չեն բավարարում ու առնվազն տարօրինակ է, թե ինչու, եթե իրենց նպատակը մարտի 1-ի բացահայտումն է, ինչու են իրենք հուսափում օգտագործել բացահայտման վերջին շանսերը։ Բացի այդ, ինչպես հայտնի է, Միքայել Հարությունյանը Ռուսաստանի քաղաքացի է եւ Հայաստանի ու Ռուսաստանի միջև կան միջպետական ամենատարբեր պայմանավորվածություններ, եւ Հայաստանի իրավապահները կարող են հարցումներ ուղարկել Ռուսաստանի իրավապահներին, որոնք էլ կհարցակննեն Ռուսաստանի քաղաքացի Միքայել Հարությունյանին եւ պատասխանները կուղարկեն Հայաստանի Հանրապետություն։ Թե ինչու սա չի արվում, կրկին անհասկանալի է, եւ այստեղ երիցս ճիշտ են մարտի 1-ի զոհերի ծնողները, փաստաբանները, երբ այս ամենի մեջ մեղադրում են Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին։ Պարզապես անհասկանալի է, թե ինչու են նրանք թիրախավորել դատախազին, այլ ոչ թե անմիջական հսկողություն իրականացնող ՀԿՑ-պետ Սասուն Խաչատրյանին, երբ քնության ողջ ընթացքը տարվում է ՀԿՑ-ի կողմից։ Վերջնարդյունքում տպավորություն է, որ մարտի 1-ի սպանությունների բացահայտման համար ոչինչ չի արվում, ու մենք այդպես էլ չենք իմանա, թե ովքեր Երևանի կենտրոնում գնդակահարեցին Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիներին։ Հետ գրություն. Հանրության շրջանում Ռոբերտ Քոչարյանին վերաբերող բազմաթիվ կասկածահարույց հարցեր են շրջանառվում, այդ թվում նրա ունեցվածքի 4 միլիարդ դոլարի մասով։ Հետաքրքիր է, Հայաստանի գլխավոր դատախազությունն ինչու չգնաց այս կարևոր առարկայական թեմայի հետևից, այլ Քոչարյանի նկատմամբ քրեական գործ հարուցեց 301 գրեթե չափածուցվող հոդվացի հատկանիշներով։ Իրավունք թերթը գրում է. Շրջանառվող լուրերի համաձայն Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, որը երեկ կայացած ավական ու նիստին ներկա չէր առողջական խնդիրների պատճառաբանությամբ, շուտով նույն հիմնավորման հրաժարականի դիմում է ներկայացնելու։ Թերթի աղբյուրի համաձայն քաղաքապետն իրոք առողջական խնդիրներ ունի, բայց հրաժարականի դիմումը կապված է այն բանի հետ, որ նա այլևս չի դիմանում ոչ հյուրայինների, ոչ էլ գործնական ու ողջ հասարակության ամենօրյա ռեժիմով քննադատությանը կամ խիստ մեղմ ասած քննադատությանը։ Ժողովուրդ թերթը գրում է.
Ժողովուրդորդի տեղեկությունների համաձայն ընդդիմադիր Եռիակ Բարգավաճ Հայաստան կուսակցություն, Հայերապահպանական Դաշնակցություն եւ հայրենի կուսակցությունների օրակարգում ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը փակել է այն թեման, թե ով կարող է լինել Հայաստանի Հանրապետության վարչապետի իրենց թեկնածուն։ Մասնավորապես թերթի տեղեկություններով, երբ հայրենի կուսակցության առաջնորդ Արթուր Վանեցյանը մյուս ուժերին առաջարկել է որոշել, թե ով է լինելու իրենց վարչապետի թեկնածուն, Ծառուկյանը հայտարարել է, որ ինքը որևէ հավակնություն չունի վարչապետ դառնալու, ավելին Վանեցյանն էլ չի կարող հավակնել դառնալու Եռյակի վարչապետի Թեկնածուն։ Հույդան եւս նման հեռանկար չի տեսել։ Ժողովուրդորդաթերթը փորձել է տեղեկությունը ճշտել նախ հայրենի կուսակցությունից։ Խորհրդի անդամ Խաչի Գալստյանն ասել է. Նմանատիպ խոսակցություն, որքանով ես տեղյակ եմ, եղել է ամիս ու կես, երկու ամիս առաջ, երբ նոր էր սկսվում Եռյակի գործունեությունը, որևէ մեկը հարց չի բարձրացրել, թե ով պետք է լինի վարչապետ։ Այո, Եռյակն ասել է, որ մեր պայքարը վարչապետի պաշտոնի համար չէ եւ այն ինքնանպատակ չէ, մեր պայքարը առհասարակ իշխանությունների դեմ է, որը մենք իրականացնում ենք վարչապետի հարց չկա օրակարգում։ Իսկ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը Մամուլի խոսնակի Վետատոնոյան նշել է. Ես նման ձևաչափով առավել եւս նման բովանդակության հանդիպման վերաբերյալ որևէ տեղեկատվություն չունեմ։ Եռյակի ձևաչափում տեղ ունեցող բոլոր պաշտոնական հանդիպումների վերաբերյալ տեղեկատվություն եւ հաղորդագրություններ տրամադրվում են ԶԼՄ-ների։ Եվ ես խորհուրդ եմ տալիս լրատվամիջոցների բոլոր իմ գործընկերներին առաջնորդվել բացառապես պաշտոնական հաղորդագրություններով եւ ոչ թե տարատեսակ ու կասկածելի աղբյուրներից լրատվական դաշտ նետված տեղեկատվությամբ։ Հիշեցնենք, որ Գագիկ Ծառուկյանը որոշել է օկտեմբերին կայանալիք հանրահավաքին մասնակցել միայնակ, առանց դաշնակիցների, ավելին Ծառուկյանը երկու ամսից ավելի է ինչ չի հանդիպել ինչպես Վանեցյանին, այնպես էլ դաշնակցության լիդերներին։ Ընդդիմադիր Եռյակի համագործակցությունը շարունակվում է միայն աշխատանքային խմբի ձևաչափով, որի անդամներն են ԲՀԿ-ից Իվետա Տոնոյանը եւ Արթուր Գրիգորյանը, Հոյդայից Արծվիկ Մինասյանը եւ Լիլիթ Գալստյանը, իսկ հայրենիքից Արա Սահակյանը եւ Արսեն Բաբայանը։ Թե ուր կհասնեն, դժվար է ասել։ Փաստերթը գրում է. Հայտնի է, որ տարվա այս ժամանակահատվածում բնակչության մեծամասնությունը զբաղված է ձմռան նախապատրաստական աշխատանքներով, որի ամենաառանցքային հարցը վառելիքն է։ Ինչպես հայտնի է, այս թեման առավել սուր է դրված հատկապես գյուղերում, որտեղ բնակչության զգալի մասը վառելիքի հարցը լուծում է բնափայտով, որի ձեռքբերումը վերջին երկու տարիներին հատկապես տեղացիների համար դարձել է ամենամեծ գլխացավանքը։ Բանն այն է, որ այս սեզոնին իշխանությունների կողմից հատուկ հանձնարարական է իջեցվում անտառային տնտեսություններին և անտառային հսկիչներին, որպեսզի տեղերում առավել ուժեղացնեն հսկողությունը։ Փաստերթի տեղեկություններով այս Լին արդեն իսկ հսկողությունն ավելացվել է հատկապես այն մարզերում, լորի Տավուշ, որոշ չափով նաև Սյունիք, որտեղ շատ են անտառները եւ տեղի են ունենում ծառահատումներ։ Թերթի հետ զրույցում տեղացիներից մեկը նշել է, որ էկոլոգիան բնապահպանական տեսչությունը ողջ օրը հսկում է բոլոր մեքենաների շարժը, ոչ մի կտոր փայտ անտառից հնարավոր չէ հանել։ Թերթի տեղեկություններով ներկայումս օրենքով սահմանված վճարում կատարելու միջոցով բնապայծ ձեռք բերելու սակագները նախորդ տարվա համեմատը ավելի են բարձրացել, տեղերում կազմելով 28-ից 30,000 դրամ, ինչը տեղացիների համար անհասանելի գումար է։ Թերթի զրույցը Ակիցը հավելել է նաև, որ մարտիկ ձմերվա վառելիք ձեռք բերելու հարցում ոչնչի առաջ չեն պատրաստվում կանգնել եւ առաջիկայում կդիմեն կոնկրետ քայլերի։ Հիշեցնենք, որ խոսքը ոչ թե փայտանյութի վաճառքի մասին է, որի հետ կապված նախորդ տարի Իջևանում բավական լարված իրավիճակ էր ստեղծվել, այլ զուտ տան ձմերվա վառելափայտի։ Իրավունք թերթը գրում է. Թերթին հասած տեղեկությունների համաձայն շուտով սպասվում է առնվազն երկու առողջապահության եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարների հրաժարականները, ըստ թերթի աղբյուրի վերջիներիցս դժգոհ են իշխող խմբակցության падգամավորները։ Ըստ լուրերի այդ հարցի լուծումը կուսակիցներին խոստացել է անձամբ առաջին դեմքը, որին եւս ձեռնտու է այդ ղեր սկանդալային նախարարներից հրաժարվելը, նրանց վրա բարդելով մի շարք սկանդալներ, ամենակարևորը կորոնավիրուսային ձախողման ողջ պատասխանատվությունը։ Հայկական ժամանակը գրում է. Դպրոցների ողջ անձնակազմը պիտի կորոնավիրուսի թեստ հանձնի եւ միջև ուսումնական գործընթացի մեկնարկ ուսուցիչների թեստավորումը պիտի ավարտված լինի, այդ մասին Facebook-յան իր էջում օրեր առաջ նշել էր կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Եթե շուրջ 30,000 ուսուցիչ պիտի թեստավորվի, ապա առաջիկա շաբաթվա ընթացքում մոտ 4,000-ից ավելի մարդ ամեն օր պիտի թեստավորվի։ Այս ծանրաբեռնվածությամբ կհասցնեն լաբորատորիաները սպասարկել բոլորին եւ թեստավորել նաեւ այլոց ու մսցությունների պետք կլինի թեստ հանձնել։ Հայկական ժամանակի հարցինի պատասխան առողջապահության նախարարության հասարակական ինչանետ կապերի բաժնի պետ Լիլիթ Բաբախանյանը նշել է. Ծանրաբեռնվածությունն իհարկե շատ մեծ է, այնուամենայնիվ պլանավորվում է իրականացնել նաև լաբորատոր հետազոտություններ ցուցումների դեպքում։ Այս որոշումը համաճարակային առումով ինչ հիմնավորում ունի, քանի որ նույն կերպ եւ աշակերտները, որ ժամեր շարունակ լինելու են նույն տարածքում, կարող են անախտանիշ վարակակիր լինել, այս հարցինի պատասխան Բաբախանյանը միայն նշել է. Որոշումը նվազեցնում է ռիսկի գործոնը։ Հիշեցնենք, որ կորոնավիրուսի թեստ հանձնելու գնալիս հարկ է նվազագույնը, երկու ժամ առաջվանից ոչինչ չուտել, անգամ ջուր չխմել եւ չծխել։ Արկատվյալների համար Ձայն մինչ սեպտեմբերի 6 ուսումնական հաստատությունների անձնակազմի շրջանում թեստավորվել է 2595 անձ։